Այս պահին արդեն պատրաստ է արձանագրությունը եւ ձեր թույլտվությամբ ես այն կընթերցեմ, որը կազմել է երեք կուսակցության ներկայացուցիչների կողմից. Լուսավոր Հայաստան Կուսակցության խորհրդի, Հանրապետություն Կուսակցության խորհրդի, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության համատեղ նիստից արձանագրություն. Էլիտ Պլազայի հյուրանոցի Գյուլբենկյան դահլիճում տեղի ունեցավ Լուսավոր Հայաստան Կուսակցության խորհրդի, Հանրապետություն Կուսակցության խորհրդի, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության համատեղ նիստ, որի օրակարգում էր երեք կուսակցությունների կողմից ձևավորված երկդաշինքի առաջին եռյակի բաշխման հարցը. Կազմակերպեց փակ գաղտնի քվեարկություն, որին յուրաքանչյուր կուսակցությունից մասնակցեց 13-ական պատվիրը։ Քվեարկության արդյունքների համաձայն Լուսավոր Հայաստան Կուսակցության կողմից դաշինքի առաջին հորիզոնականում առաջարկվեց Արամ Սարգսյանը։ Հանրապետություն Կուսակցության կողմից դաշինքի առաջին հորիզոնականում առաջարկվեց Էդմոն Մարուկյանը։ Եվ Քաղաքացիական պայմանագիր Կուսակցության կողմից դաշինքի առաջին հորիզոնականում առաջարկվեց Էդմոն Մարուկյանը։ Հետևաբար երեք կուսակցությունների պատվիրակների որոշմամբ երկդաշինքի առաջին եռյակը բաշխվեց հետևյալ կերպ. Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։